Պարոն Չիվիչյան, հերթական անգամ Հայաստանում եք, ողջունում եմ ձեզ, ինչ նպատակով եք եկել և որքան հաճախականությամբ եք լինում Հայաստանում։ Հայաստանում լինում եմ ամեն տարի, հիմնական նպատակը երկու նպատակով եմ գալիս, առաջին նպատակը գալիս եմ եվրոպական երկրներում, տարբեր երկրներում, ասենք 5-6, 7 երկրներ, ասենք ես դասեր եմ անցկացնում, սեմինարներ, իմ դպրոցներն են, որը 63 դպրոց ունեմ Եվրոպայի տարբեր երկրներում, քաղաքներում, և առիթ եմ ստեղծում, որ կարողանամ Հայաստան գամ, և մեր հայ երիտասարդներին, ոնց որ սովորացնեմ օտար ազգերին, և նույնը սովորացնեմ մեր հայ երիտասարդներին, մեր հայ սպորտսմեններին, մեր սպորտաձևը։ Այսօր սեմինար մարզում ունեցաք Արփայտինգ Ֆեդերացիայում, կան արդյոք պոտենցիալ ունեցող մարզիկներ այստեղ, նկատում եք այդպիսիք։ Կան, որոնք արդեն կրվում են, տեսել եմ շատ լավ տղաներ են, բայց ասենք մեծանալու համար արդեն շատ պետք է պարապմունքը ավելի շատ, ավելի ուշադիր, հիմնական իմ նպատակն էլ արդեն գալու հետ է, որ կարողանամ օգնեմ, իրանց բարձրացնեմ, դարձնեմ բավականին տարբեր, ավելի լավ, որ կարողանամ որակը բարձրանա։ Եվ իհարկե Հայկ Ղուկասյանը ամեն ջանք դնում է երեխաների համար, օգնում է, իհարկե իմ օգնությունը, քանի որ ես ավելի տարիների փորձառություն ունեմ և կարողանում եմ իրենց օգտակար լինեմ, հիմնական իմ նպատակն է, որ իրենց բարձրացնեմ և տղաներն էլ արդեն լավ ընթացք ունեն, սկսել են, կարծում եմ, որ որոշ ժամանակ հետո մենք լավ տղաներ կունենանք ստեղ, իհարկե նորից մեր օգնությամբ։ Մենք բազմաթիվ հեռուստադիտողներ ունենք, ովքեր մեզ դիտում են, ինչ խորհուրդ կտաք նրանց։ Հիմնական իմ խորհուրդը կլինի, որ բոլորը ապրեն առողջ, հիմնական հետևեն ձեր, հետևեք ձեզ, ձեր երեխաներին տվեք սպորտի, երբեք չեք իմանա ձեր երեխաները ինչ հնարավորություն կլինի իրենց մեծանալուց հետո, դառնում են, ունենք մեր հիմնական մեր հայ սպորտսմենները միշտ եղել են լավ, ունեցել ենք լավ դասատուներ և ունեցել ենք լավ աշխարհի որակի սպորտսմեններ, նշանակություն չունի, թե ինչ սպորտաձև է, և նորից հետևից պետք է գան այս չեմպիոնները, դրա համար են մեր փոքր երեխաներին տվեք սպորտի, տարբեր սպորտաձևերի, թող առաջադեմ լինեն, սպորտ լինեն, առողջ մեծանան, և դուք մեծերդ երբեք մի մոռացեք, որ յուրաքանչյուրդ պետք է ձեզ հետևեք, հետևեք ձեզ, որպեսզի կարողանաք ավելի երկար ապրեք, ավելի առողջ ապրեք, մի խոսքով, ես արդեն 55 տարեկան եմ, ես շատ, շատ լավ եմ զգում ինձ, քանի որ յուրաքանչյուր օր ես պարապմունք եմ անցկացնում, մասնակցում եմ իմ տղաների, բավական աշխարհի չեմպիոն տղաներ ունեմ, և ամբողջ օր իրանց հետ պարապմունք եմ անցկացնում, և ես զգում եմ, ոնց որ ես էլ իրանց տարիքին եմ, խնդրում եմ դուք էլ ձեզ հետևեք, ձեր երեխաներին հետևեք, որ առողջ մեծանաք։ Շնորհակալություն իմ զրուցակիցներ, աշխարհահռչակ Գոգոր Չիվիչյանը։